Այս առիթը միշտ օգտագործում ենք ընթացիկ հարցերը պարզաբանելու, այնպես որ հարցը սվերաբերում է Կաշենի հանքավայրի շուրջ տեղի ունեցողին, ինձ հետաքրքրում է, թե ինչու, եթե ինչ-որ բան են թույլ տվել այդ իբր բնապահպաններին ադրբեջանցի, ինչու Արցախի իշխանությունների հետ չեն համաձայնեցրել, միայն խաղապահների թույլտվությամբ է ինչ-որ մեկօրյա այդ նախատեսվել, և դուք տեղյակ եք այդ բոլորից, ինչու չեն համաձայնեցրել Արցախի իշխանությունների հետ, կամ ինչ են ուզում ստուգել ձեր կարծիքով? Ես կարծում եմ, որ Ադրբեջանի իշխանությունները իրականացնում է լավ պլանավորված պրովոկացիոն գործողություններ, դրանով լարվածություն ստեղծելով Արցախում, և բնականաբար ակնկալիքը այն է, որ այդ լարվածությունը կտեղափոխվի նաև Հայաստան։ Ես կարծում եմ, պետք է լինել սառնասիրտ, իրենց ցանկությունները իրենց ցանկություններն են, մեր նպատակները մնում են նույնը, անվտանգ կյանք մեր Արցախի հայրենակիցների համար և անվտանգության միջավայրի կառուցում Հայաստանի և Արցախի միասնական անվտանգային տարածքում։ Այնպես որ Կաշենի առիթը կլինի, հետո մեկ այլ առիթ կպտրեն։ Պետք էր, որ կանգնեցնեին Արցախի ոստիկանությունը, Արցախի, չգիտեմ, հատուկ պահպանող ուժերը կանգնեցնեին դա, թե բնապահպաններ, միայն տեղի բնակիչներն են փաստորեն կանգնեցրել դա, ինչպես պետք է լիներ դա, ինչ պետք էր անել։ Վերջին հաշվով խնդիրը լուծվել է խաղապահ ուժերի մասնակցությամբ, և խաղապահ ուժերը ունեն հենց խաղապահ առաքելություն նման լարվածությունները չզոհացնելու, և այնպես պետք է անել, որ մենք էլ այդ ժամանակահատվածը ճիշտ օգտագործենք, որպեսզի մեր անվտանգային միջավայրը վերականգնի իր ուժը և բովանդակությունը։ Շնորհակալություն։ Կարելի թեման ցանկանայի շարունակել, պարոն Քոչարյան, դուք ունեք տեղեկություն, իսկ ինչպես են նրանք հասել, որտեղ հիմա գլխավոր հարցը որ ընչում է, ինչպես են ադրբեջանցիները հասել այդ տարածք, որ հետո էլ մի հատ փորձեին ներս մտնել, այսինքն որքանով են այստեղ ռուս խաղապահները իրավաչափ գործել առանց համաձայնեցնելու Լեռնային Ղարաբաղի իշխանությունների հետ, և արդյոք դուք ունեք մտահոգություն, հնչում են այդպիսի իհարկե մտահոգություններ, որ այսօր բնապահպանական քողի ներքո են ադրբեջանցիները փորձում բունտ գործել Լեռնային Ղարաբաղ վաղը մեկ այլ հարցի շուրջ, այսինքն սա կարող է վերաճել արդեն այլ հետևանքներ ունել։ Դուք ունեք այդպիսի մտահոգություն, որ Ադրբեջան ավելի մեծ ծրագիր է իրականացնելու։ Ադրբեջանը միշտ էլ ունի ավելի մեծ ծրագրեր, ուրիշ բան մենք ինչքանով ենք պատրաստ դիմակայել նրա այդ ծրագրերին։ Եղել են ժամանակաշրջաններ, որտեղ մենք ոչ միայն դիմակայել ենք, այլ նաև շատ հեռու ենք հետ շպրտել, և կարծում եմ Ադրբեջանը պետք է մի բան իմանա, նման քայլերով ինքը ստիպում է, որպեսզի Արցախը և Հայաստանը իրենց անվտանգային միջավայրը դարձնեն գերակա, շատ ավելի գերակա, և մեր անհաջողություններից դասեր քաղելու գործընթացը լինի շատ ավելի արագ քայլերով։ Իսկ առաջին հարցի հետ կապված, ունեք տեղեկություններ, ինչպես են ադրբեջանցիները կարողացել հասնել հանքավայր։ Ես կարծում եմ, որ այստեղ փոխ համաձայնեցված գործողություն է տեղի ունեցել, և դա շատ ճիշտ է, և կարծում եմ, դա պետք է միշտ Արցախի իշխանությունները կարողանան նման ռիսկերը կառավարեն, և կառավարում են։ Այս պայդրությամբ դա տեսանելի է։ Ու միջև փոխ համաձայնեցված Ղարաբաղի իշխանությունները։ Ես հիմա չեմ կարող ասել ու չի չեն կարող, այսպես ասած, բնապահպանները վերցնեին դրոշակները և գնային Արցախի ուրեմն ցանկացած միջավայր հասնեին։ Դա նշանակում է, որ ինչ-որ համաձայնություններ եղել, որպեսզի նման լարվածությունները չկրկնվեն, և կարծում եմ, որ Ադրբեջանը պետք է գիտակցի, որ ուժային ճանապարհի հեռանկարը ըստ էության հակազդման նաև հնարավորություն աստեղծում նման խնդիրները կարգավորելու համար։ Այսինքն ճիշտ է թույլ տալ բնապահպանական այդ քողի ներքո մուտք գործել Ստեփանակերտ Լեռնային Ղարաբաղ, որպեսզի լարվածությունը թոթափել, լարվածությունը չվերջի։ Այս պայդրությամբ լարվածություն չկա, չէ՞, խնդիրը լուծված է։ Եթե լարվածության էլի նման դրսևորումներ լինեն, կարող է հաջորդ անգամ թույլ չտան, մեկ անգամ թույլ տան։ Սա գործընթաց է, և այս գործընթացը պետք է այնպես անել, որպեսզի չբերի ավելի խոշոր լարվածությունների, բայց նաև մեզ հնարավորություն տա մեր անվտանգային խնդիրները արագ լուծելու։